սա մեր հայկական իշխան իքրենա, որ ինքը համեղ իքրենից մեկն աշխարհում մեկ դնում ենք հետը իքրեն։ Հայտնի մայրաքաղաքային աղցանը նոր ու տարբերվող բաղադրատոմսով, ավանդական տավարի մսի փոխարեն սահմոնի ֆիլե, թթվասերի փոխարեն հեղինակային սոուս։ Սիրիահայ Կարապետ Քեշիշյանը ցանկացած ուտեստ պատրաստելիս ցուցաբերում է յուրահատուկ մոտեցում, ստանում համային միքս, որը կշոյի յուրաքանչյուրի քիմքը։ Սիրիայում լավ համեմունքներ կա, որ ինքը շատ չի ճանաչված թե Հայաստանում։ Ես նույնիսկ առավելություն ատալի, որ ես իմ խոհանոցի մեջ մեծացել։ Կարապետը Հայաստան մշտական բնակության է տեղափոխվել 2019-ին։ Խոհանոցի նկատմամբ նրա սերը սկսել է դեռ փոքր տարիքից։ Ամեն անգամ, երբ մայրիկը նոր տեստ էր պատրաստում, կարապետ նշադիր հետևում էր ու մտովի պատկերացնում, թե որ համեմունքն արժե ավելացնել։ Օրորի գրքին փոխարինող բաղադրատոմսերի գրքույկը նրան ավելի մոտեցրեց խոհանոցին։ Էսի չէ բուրեկի հավովա, որ մենք պատրաստում ենք աղացած խավի միս, ու մեջը դնում ենք սոուսեր, որպեսզի ինքը լինի հայկական ու ճապոնական։ Մասնագիտական գիտելիքները Կարապետն ստացել է Սիրիայում, 5 տարի սովորել խոհարարական ակադեմիայում, ապա աշխատել Հինգաստանի հյուրանոցում։ Հայաստան գալով սկզբում աշխատել է վրացական խոհանոցում, հիմա ճապոնական։ Սա երիտասարդի առաջին և հիմնական այցելությունն է Հայաստան։ Դժվարությունների մասին խոսելիս նշում է արևմտահայերենի և արևելահայերենի տարբերությունները։ Ստեղի լեզուն ուրիշ է, ակցենտով, խոսալով, մի քիչ դժվար է, բայց սա անցավ շատ լավ։ Արաբական, վրացական, եվրոպական ու ճապոնական խոհանոցի գաղտնիքներին ծանոթ շեֆ խոհարարն ամենից շատ սիրում է հայկական ուտեստները։ Մեր երգերը, հողը, ջուրը, սա հետի փոխում է գերագորի ամենը։ Աղցանի վերջնական տեսքին Կարապետն ավելացնում է բոլորի ծիլերն ու համտեսողին մաղթում բարի ախորժակ։ Ծանոթամիա շեֆ խոհարարը մասնագիտական 3 երազանք ունի՝ վերապատրաստվել Ֆրանսիայում, ստանալ Միշլենի աստղ ու աշխարհում բարձր պահել հայկական խոհանոցի պատիվը։